Vileroy and Boxh Spassky Hanut Srah, Mek Tarekane. Mashtoci Pogotai Karasunut, Kotoragiotanas and Yotasium Gutnabo Hanutum, Wind Bistal, Pagbaj and Tirakan and Keritun, Nerkastme Vileroy and Boxh, Veme F, Yev Egizia Brendere. Vileroy Boxh 260 տարուց ավել պատմություն ունի, դա ոչ միայն ինչ-որ մի բրենդը, այլ ինքը ունի իր փիլիսոփայությունը, իր պատմությունը, իր կյանքը, իր ոճը. Vileroy and Boxh ընկերությունը հիմնադրվել է 1748 թվականին։ Ապրանքատեսակներն արտադրվում են Գերմանիայում և Լյուքսեմբուրգում։ Հումքը ճենապակին պատրաստվում է գերժամանակակից տեխնոլոգիաներով Գերմանիայում, Ֆրանսիայում և Անգլիայում։ VMF-ը նույնպես գերմանական բրենդ է և ունի ավելի քան 150 տարվա պատմություն։ VMF-ն առաջարկում է խոհանոցային պարագաներ։ Երրորդ բրենդը իտալական Egizian-ը։ Այն արտադրում է վազաներ, որոնք ձեռքի աշխատանք են։ Տեսքի վրա աշխատում են աշխարհահռչակ դիզայներներ։ Անցած ժամանակաշրջանում, չնայած ոչ նորամուտը Հայաստան համընկել է ֆինանսական ճգնաժամի հետ, մենք արդեն կայուն տեղն ենք գտել Հայաստանի շուկայում։ Մենք ունենք մեծ քանակի մեր մշտական հաճախորդները, որոնք միշտ թե ուրախ ժամանակներում, թե ինչ-որ ակցիաների ժամանակ նոր տեսականում միշտ մեր հետ են։ Չեմ ուզում ասեմ, որ ամեն ինչ ավարտված է ու ամեն ինչ մենք արել ենք, դեռ շատ բաներ կա անելու։ Vileroy and Boxh խանութ սրահի աշխատողները վերապատրաստվում են Գերմանիայում։ Էական չէ, հաճախորդն այստեղ իրեն հարմար ինչ-որ բան կգնի, թե ոչ, սպասարկվում է բարձր մակարդակով։ Վաճառողները ներկայացնում են ապրանքանիշերի պատմությունը, առանձնահատկությունները։ Փորձում ենք մեր հասարակության մեջ կերտել եվրոպական ավելի մշակույթի ինչ-որ էլեմենտներ, փորձել ստեղծել ավելի ձգտում ադեպի ավելի գեղեցիկ որակով։ Կարևորը շատ հարմար նվերներ կարող ենք այստեղից ձեռք բերել, բացի դրանից տան ինտերիերն էլ այլ է լրացնել, այսպիսի գեղեցիկ սպասքով։ Vileroy and Boxh խանութի տեսականին թարմացվում է ամեն ամիս։